դերասանուհի Լիա Զախարյանը, որն այժմ նկարահանվում է «Լեռները գիշեն» հեռուստասերիալում, իր ձմեռային հանգիստն անցկացրել է Լապլանդիայում, իսկ ինստագրամյան իր էջում պատմել, ինչպես է անցկացրել հանգիստը. Փոքրիկ Լիայի երազանքը իրականացավ, երբ արդեն մեծ Լիա էր. Մարդու շունչն է կտրվում ձմեռային հիասքանչ տեսարաններից. Այո, Լապլանդիան իսկական հյուսիսային գեղեցկուհի է. Այսօր վերջապես առերես բարձրաձայնեցի իմ երազանքների և ցանկությունների մասին, իրական Սանտա Կլաուսին. Վստահ եմ, 2024 թվականը ամենահաջող, ամենաերջանիկ և հեքիաթային տարին է լինելու։